Բարեզ սիրելի հեռուստադիտողներ, եթե հիշում եք մեր անցած հաղորդման ընթացքում մենք խոսում էինք ցեղակրությունության մասին եւ շարունակելով թեման այսօր կանադառնանք տարօրինականությանը։ Ինձ կրկին հյուրընկալել են պատմաբան Արման Եղեզարյանը, ինչպես նաեւ փիլիսոփա Արմեն Սարգսյանը։ Կրկին շնորհակալ եմ ձեզ հյուրընկալելու համար, դիտենք մեր թեմատիկ անդրադարձը, որից հետո կշարունակենք զրույցը արդեն տարօրինականության մասին։ Տարօրինականությունը որպես գաղափարական ուսմունք ձևավորվել է 1930-ական թվականներին Սփյուռքում։ Նպատակն էր ամբողջացնել եւ շարունակել Նժդեհյան ցեղակրոն շարժման հոգեվերանորոգչական առաքելությունը։ Նոր շարժման նախաձեռնող կորիզը հիմնականում դարձավ Բուլղարիայի ցեղակրոն կազմակերպությունը՝ իդեմս Գարեգին Նժդեհի, Հայկ Ասատրյանի, Ներսես Աստվածատուրյանի։ Վերջիններս 1937 թվականից Պլովդիվում հրատարակում էին Ռազմիկ թերթը, որտեղ էլ հրապարակում էին տարօրինականության վերաբերյալ հոդվածներ։ Տարօրինականության ստեղծման եւ տարածման հարցում կարևոր դերակատարություն ունեցավ Տարոն Տուրուբերյանի հայրենակցական միությունը, որը սկսում է լույս ընծայել Տարոնի արձիվ ամսաթերթը Հայկ Ասատրյանի խմբագրությամբ։ Տարօրինականության գաղափարական մշակումների հարցում անուրանալի է փիլիսոփայական գիտությունների դոկտոր 20-րդ դարի հայ մեծագույն փիլիսոփա Հայկ Ասատրյանի դերը։ Տարօրինականության գաղափարախոսության հիմքում պատմական հայրենիքի վերադարձ արծի եւ այնտեղ ապրելու հարցերն էին։ Առանցքը համահայաստանյան հայրենասիրությունն ու ազգասիրությունը։ Տարօրինականությունը թեև մեր օրերում ունի լայն տարածում, բայց շարունակում է մնալ խիստ արդիական եւ անհրաժեշտ գաղափարական հենք ողջ հայության համար։ Պարոն Սարգսյան, պիտի խնդրեմ կրկին, ինչպես նախորդ հաղորդման ընթացքում ներկայացնենք տարօրինականությունը, հատկապես հաշվառնելով այն հանգամանք, եթե ցեղակրոնությունը Նժդեհյան ուսմունքը ընդհանրապես քիչ թե շատ հասարակությանը ծանոթ է, ապա տարօրինականությունը ավելի շատ քիչ ներ մասնագիտական շրջաններում է միգուցե ավելի հայտնի, հատկապես երբ որ շատերը շփոթելով անվանումը այն նույնականացնում են կամ փորձում են նույնականացնել տարոնցիության հետ, որը ընդհանրապես սխալ է եւ որևէ առողջություն չունի։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Նախ եւ ի սկսեմ տարօրինականության ու ցեղակրոնության փոխհարաբերության հարցի հետ կապված, որտեղ այս առումով էլ կան բավականին, այսպես ասենք, վիճահարույց պահեր, որոշ մարդիկ գտնում են, որ ամեն դեպքում ինձ ծանոթ են նման տեսակետներ, թե իբր տարօրինականությունը ցեղակրոնության այլ ընտրանքային տարբերակներ, որ կյանքի որոշակի հատվածում Նժդեհը հրաժարվել է ցեղակրոն ուսմունքից եւ փոխարենը առաջարկել է տարօրինականությունը, իրականության հետ աղերսներ չունեցող գնահատական մեկնաբանություն։ Արմեն Սարգսյան, փիլիսոփայական գիտությունների թեկնածու։ 2002-ից 2003 թվականներին տարբեր հասարակական կազմակերպություններում եղել է ծրագրերի պատասխանատու եւ կոորդինատոր։ 2004 թվականից դասախոսում է Երևանի Պետական Համալսարանի փիլիսոփայության պատմության ամբիոնում։ 2007 թվականից դասախոսում է Սևանի Վազգենյան հոգևոր դպրոցում։ 2014-ից Հայաստանի Հանրապետության Արտահայտության Ակադեմիայի հեռուստացման վարչության առաջատար մասնագետ է։ Երկու մենագրության եւ շուրջ 15 գիտական հոդվածների հեղինակ։ Ցեղակրոնության տրամաբանական շարունակությունն է տարօրինականությունը։ Կարելի ասել, տարօրինականությունը ցեղակրոնության հիմնավորումն էր, տարոն գավառում մշակութաստեղծ գործունեության, մշակութային իրադարձությունների եւ տարոն գավառի ներկայացուցիչների անձնական կյանքի որոշակի օրինակով, եւ ինքը Նժդեհը ինչու տարօրինականություն հոդվածի շրջանակներում հանգամանալի ծանրադարձել է տարօրինականության գաղափարներին, նշելով, որ էաբանորեն տարօրինականությունը, դաշնակցականությունը եւ ցեղակրոնությունը չեն կարող տարբեր չեն եւ չեն էլ կարող տարբեր լինել։ Այսինքն էութենական մակարդակում, խորքային մակարդակում, կոնցեպտուալ մակարդակում նրանք գտնվում են ներդաշնակ միասնության մեջ։ Պարզապես տարօրինական ուսմունքի շրջանակներում որոշակի փոփոխություններ չէ, լրամշակումներ, ցեղակրոն ուսմունքը տարօրինականությամբ հարստացվեց։ Տարօրինականությունը տարոնցիություն բնականաբար չի, հենց Նժդեհի ապրած ժամանակաշրջանում է այդ գնահատականը հնչեցվել առաջին անգամ, ընդ որում ինչն է հետաքրքիր, անգամ Նժդեհի օրոք հենց սկզբից այդ քաղաքական շահարկումները միանգամից իրենց ցույց տվեցին, ուշագրավ է այն հանգամանքը, որ
Տարոնական գաղափարախոսության հետ կապված երկու իրարամերժ գնահատականներ հնչեցվեցին նույն տարվա ընթացքում։ Մի կողմը տարոնական գաղափարախոսներին, տարոնականության գաղափարախոսներին մեղադրում էր այն բանի մեջ, որ նրանք տարոնական գաղափարախոսները տեսական նոր ուսմունք են փորձում մշակել, տեսականորեն չեն ներկայանում որպես տարոնի մշակութային կյանքը ներկայացնողներ բացառապես, իսկ մյուս կողմը ընդհակառակը գտնում էր, որ տարոնականության գաղափարախոսները տարոնցիություն են քարոզում, գավառամտություն են քարոզում, երկու մոտեցումներն է ըստ էության իրականության հետ աղերսներ չունեն, տարոնականությունը տարոնում ստեղծված արժեքների համահայկականացման խնդիր էր դնում, տարոնականությունը մեր տարոն գավառի գեոսոֆիական նշանակության վերհանման խնդիր էր բարձրաձայնում, եւ բազմաթիվ այլ դրվագներ կան, որոնք մեր զրույցի ընթացքում կարող եմ հետագայում արդեն կոնկրետ գաղափարների անդրադառնալու ժամանակ ներկայացնել։ Շնորհակալություն, բայց մի փոքր նորից գանք պատմական ժամանակաշրջան, մենք տեսանք, թե ինչպես եւ ինչու ստեղծվեց հեղակրունությունը, եւ համաձայնվելով պարոն Սարգսյանի հետ, որ տարոնականությունը հեղակրունության օրգանական շարունակություններ կամ ամբողջականացնում էր, հա, այդ գաղափարախոսությունը, բայց ինչու կարիք կար նոր անվան կամ նոր ուսմունքի, հնարավոր չէր արդյոք նույն ցեղակրոնության շրջանակներում մեկ այլ դրույթներով կամ ավելացված դրույթներով լրացնել, լրամշակել այդ ուսմունքը, մի գուցե ինչ-որ պատմական իրադարձություններ, պատմական, պատմաքաղաքական իրավիճակ դրդեց այս գործիչներին գնալ այս քայլերին, հատկապես մենք գիտենք, որ տարոնականության հետ կապված նաև նոր անձինք ավելացան եւ նոր անձինք փաստորեն գաղափարական այդ հենքը հանդիսացան, հա, մասնավորապես Հայկ Ասատրյանի, ներսես Ասվածատրյանի գործունեության մասից ցանկանում եմ գծել։ Ես գոնե ինչքան որ այս երկու գաղափարաբանական ուղղություններին ծանոթ եմ, կարող եմ մի բան ասել։ Եթե ցեղակրոնությունը դա ցեղաճանաչության միտված գաղափարաբանական համակարգ էր, ապա տարոնականությունը ավելի շատ ուղղված էր հայրենաճանաչությանը։ Արման Եղիազարյան, պատմական գիտությունների դոկտոր, 2008-ից 2013 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության հայրենադարձության և հետազոտությունների վարչության պետ։ 2009-ից դասախոսել է Երևանի Պետական Համալսարանի Հայ-Բանասիրության, Պատմության և Միջազգային Հարաբերությունների ֆակուլտետներում։ 2013-ից Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Պատմության Ինստիտուտում գործող գիտական աստիճաններ շնորհող BOHI 004 Հայոց Պատմություն մասնագիտական խորհրդի անդամ է։ 2013-ից Երևանի Պետական Համալսարանի Սփյուռքագիտության ամբիոնի վարիչն է։ Հեղինակ է 5 մենագրության և 80-ից ավելի գիտական հոդվածների։ Պետք է հիշենք, որ երկու գաղափարախոսություններն էլ Սփյուռքյան իրականության ծնունդ էին։ Երկու դեպքում էլ կար հայրենիքի բացակայություն, մի դեպքում իդեպ ժամանակագրական հաջորդականությունն էլ հուշում է, որ սկզբում պետք է լիներ ցեղաճանաչություն, ներքին ցեղային հոգեբանական ազգային վերելք, իսկ երկրորդ պարագայում արդեն պետք է գար առաջ, ուրեմն հայրենաճանաչության սկզբունքը։ Այստեղ տարոնականության մեջ մի քանի դրույթներ հուշում են, որ հայրենաճանաչությունից բացի նշել է դեռ նախկինից մի խոսք ուներ, ասում էր, որ շնորհիվ Քրիստափորի, Քրիստափոր Միքայելյանի նկատի ուներ, հայությունը ասում է հոգևոր համայնքից, կրոնական համայնքից դարձավ քաղաքական ժողովուրդ։ Հիմա տարոնականությամբ նշել է փորձեր անում մեր ժողովրդին դարձնել պետական ժողովուրդ։ Այդ իսկ պատճառով, երբ որ ասում էր տարոնական հայի համար, ինքը երեք արժեք էր արձանագրում. զինվորական հայ, պետական հայ և ուրեմն մտավորական հայ։ Այս երեքի վրա էր կատարված տարոնականության դրույքը։ Այսինքն ըստ էության, այստեղ կար արդեն հայրենատիրության պահանջ, հայրենաճանաչության պահանջ։ Պարոն Սարգսյանը ինչպես ասեց, ուրեմն շարունակություններ։ Շարունակություններ նախորդ գաղափարաբանության և պետք է գար լրացնելու այն բացը հայրենաճանաչության և հայրենատիրության մասով, որը ուրեմն մնացել էր։ Այդ իսկ պատճառով այստեղ քննարկվող նյութը արդեն վերաբերում էր Հայաստանում այն տարածքին, որը առավել մատնանշում էր հայության պատմության հերոսական ընթացքը, ճանաչիր պատմությունը քեզ ճանաչելու համար, հայրենիքդ ճանաչելու համար։ Այս դրույթից ելնելով, առաջին եւ կարևոր խնդիրն էր ճանաչել հայության, Հայաստանի այն հատվածը, որը պատմական հոլովույթում առավել հերոսականներ։
որին տիրել էին մեր պատմության առավել հերոսական նախարարները, Մամիկոնյանները, այդ իսկ պատճառով տարոնականությանը կից կա Մամիկոնյանականությունը, այն կտրվածքով, որ հենց այս հերոսներից է պետք օրինակ վերցնել հանուն հայրենիքի կռվելու եւ անձը հանուն հայրենիքի չխնայելու համար։ Ինչ վերաբերում է Նժդեհի մյուս գործընկերներին, Աստվածատրյանին եւ Ասատրյանին, ապա նրանք ոչ թե առավել խորացրեցին, այլ առավել հարստացրեցին տարոնականության ուսմունքը, հատկապես հայկական լեռնաշխարհի աշխարհագրական դիրքի եւ քաղաքակրթական դիրքի քննարկումը Հայկ Ասատրյանի աշխատություններում հուշում է, որ մենք այստեղ գործ ունենք բացարձակ հայրենաճանաչության գաղափար, եթե հայրենիքը ճանաչել անկյուն առ անկյուն, բայց կենտրոնում ունենալով հերոսական, նվիրական, սրբազան տարոն գավառը։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, փորձենք նաև փիլիսոփայական և գաղափարախոսյակ տեսակետից բացել, վերլուծել և մատչելի հասկանալ այս ուսմունքի ողջ էությունը։ Նժդեհը տարոնականության անդրադառնալիս, ինչու տարոնականություն հոդվածի շրջանակներում, նշում է, որ իդեմս տարոնականության մեր ցեղի զույգ գծերն են կարծես միաձուլվում, հավիտենական արժեքներ ստեղծելու խանդ և հանուն այդ արժեքների քաջաբար մեռնելու ուխտվածություն։ Տարոնականությունը գաղափարական իմաստով, ավելի ճիշտ տարոնականության լեզվական, այսպես ասենք, գաղափարումը կամ տարոնականությունը որպես գաղափարախոսական որոշակի ուսմունք, համակարգ ներկայացնելը թեպետ բաժին է ընկնում Նժդեհի, Հայկ Ասատրյանի, Աստվածատուրյանի գործունեությանը, այդուամենայնիվ նույն ինքը Նժդեհը տարոնականությանն անդրադառնալիս նշում է, որ տարոնականությունը բացառապես իր ապրած ժամանակաշրջանի ծնունդ չի։ Տարոնականությունը մի եղել է բազմաթիվ դարեր շարունակ, պարզապես մենք չպետք է բառը և ոգին, երևույթը միմյանց նույնացնենք։ Այս առումով շատ մի ուշագրավ օրինակ է բերում հրեական իրականությունից, քանի որ պարոն Եղիազարյանը առաջին Նժդեհի հաղորդման ժամանակ այդ թեմային անդրադարձավ, նույնը այս կոնտեքստում փորձեմ անդրադառնալ, ասում է, կա քաղաքական սիոնիզմը և կա հոգևոր սիոնիզմը, ասում է, սիոն բառը չկար, բայց սիոնականությունը կար, քաղաքական սիոնիզմը ունի տասնամյակների պատմություն, հոգևոր սիոնիզմը հազարամյակների, հարյուրամյակների, և ասում է, քաղաքական սիոնիզմը վարող ուժը հենց հոգևոր սիոնականությունն է եղել։ Տարոնականության մեջ ինչ են տարոնականության հեղինակները, հիմնադիրները հատուկ ուշադրություն դարձրել տարոն գավառին, տարոն գավառի գեոսոֆիական նշանակությանը, բայց սա բնավ չի նշանակում, որ նրանք ուղղակի մի կողմից առավելությունը փաստում են, բայց դա չի նշանակում, որ այդ առավելությունը տարոն գավառի փաստելով, միևնույն ժամանակ նսեմացնում են մնացած մեր նահանգները, գավառները եւ այլն եւ այլն։ Այստեղ մի շատ կարեւոր նրբություն կա, տարոն գավառում հայի կարծես բնազանցական էության, հայի բնազանցական ոգու գծերը առավել առարկայական են դրսևորվել, եւ դա ոչ թե ցուցանիշն է այն բանի, որ հայոց ոգին իր առարկայական դրսևորումը ստացել է բացառապես տարոնում, այլ այդտեղ է արտահայտվածությամբ առավել աչքի ընկել։ Հետևաբար այդ արտահայտվածությունը առարկայացնելով փորձում էին այդ արժեքները համահայկականացնել։ Շատ կարևոր դիտարկումներ կան տարոնում, մենք գիտենք, տարոնը մեր հեթանոսական եւ քրիստոնեություն ընդունած Հայաստանի հոգեվոր կենտրոնն էր, տարոնը Սասունցի Դավիթ դյուցազնավայրի ծննդավայրն էր, տարոնը մեր ինքնության հենասյուններից կարևորներից երկուսի, մեր հոգևոր հսկաներից կարելի ասել երկուսի, Մաշտոցի եւ Խորենացու ծննդավայրն էր, չէ՞, ծնունդ են, այնտեղից են առել ծնունդ, տարոնում են իրենց գործունեությունը նաեւ ծավալել Մամիկոնյանները, այսինքն տարոնը այն մեր երկրի այն հատվածն է, որը մեր պետության, մեր ազգի տեսանկյունից ունեցել է խիստ բացառիկ նշանակություն, եւ ես ուզում եմ նորից վերադառնալ այս սկզբի հատվածին, երբ որ նշում էի, որ տարոնականությունը ցեղակրոնության տրամաբանական շարունակությունն է, պարզապես այնինչ ես կարող եմ ասել ցեղակրոնության հետ կապված, նույն անվարան կարող եմ ասել տարոնականության հետ կապված, պարզապես տարոնականությունը կոնկրետ ազգային կյանքից վերցված օրինակների հիման վրա կարծես ցեղակրոն ուսմունքի գաղափարների տեսական մակարդակից, վերացարկման ավելի բարձր մակարդակից կոնկրետ առարկայական դաշտ տեղափոխում էր։
Pan Yeghazyan, դուք երկու դեպքում էլ ցեղականության եւ տարոնականության ճիշտ նշեցիք, որ սփյուռքյան իրականության ծնունդ էր, պարոն Սարգսյան ավելացրեց նաեւ, որ ինքը պատմական արժեքային խորը հենք ունեցող էր, բայց այն ինչու պիտի լինի արդիական։ Մենք կարող ենք ասել, որ այս գաղափարախոսությունները ծնող պատճառները կան մինչև օրս։ Այսինքն ես ի նկատի ունեմ, մենք այսօր ունենք պետություն, մի արժեքային համակարգ, որ ստեղծվել է սփյուռքյան իրականության համար, ինչու պիտի այն արդի եւ առաջնորդող լինի այսօրվա մեր երկրի ժողովրդի համար, որովհետեւ լրիվ կարծես թե այլ քաղաքական, աշխարհակաղաքական, պետականության գոյության իմաստով լրիվ այլ տարբեր իրավիճակներ են ներկայում։ Գիտեք ինչպես է, հիմա Հայաստանում մենք գրեթե ամբողջովին կամ մասամբ, մեծամասամբ ունենք նույն հիմնախնդիրը, ինչ որ ՆԺԴ-ի ժամանակների սփյուռքում էր առկա։ Մենք պետություն ունենք հայրենիքի միայն մի փոքր հատվածի վրա, եւ ցավոք սրտի այդ փոքր հատվածի վրա բնակվելով մենք սկսել ենք էապես հեռանալ հայրենաճանաչության, ամբողջական հայրենիքի ճանաչողության այն վիճակից, ինչ որ ունեին մեր պապերը ապրելով մեծ հայրենիքում։ Հիմա կարծում եմ, որ Հայաստանում, եթե մենք իրական հայրենաճանաչության, այսինքն ՆԺԴ-յան տարոնականության ուսմունքի շրջանակներում սկսենք ծանոթանալ, ինչ որ դրանից բացարձակապես կշահի մեր ազգային էությունը, սա շատ կարևոր է։ Ի վերջո, եթե ասենք տարոնականություն, եկեք զուտ գավառի վրա չֆիքսվենք, որովհետև ՆԺԴ-ը իր գործով ցույց տվեց, որ Հայաստանի ցանկացած գավառը կարող է իր վրա վերցնել տվյալ պահի թշնամու գլխավոր հարվածը, գլխավոր մարտահրավերին պատասխանելու առաքելությունը, եւ իրավապահ կարող ենք այսօր, եթե փորձենք ՆԺԴ-ի ոգով գրել, Հայաստանում հրճակենք սյունիքականությունը, չէ՞, իր հերոսական սյունիքը, որ պատերազմում էր երեք ճակատովյալ։ Այսինքն ըստ էության մենք ունենք պարզապես հայության հերոսական այս խտացման անվանում տալու խնդիր, մի դեպքում տարոնականություն, մի դեպքում գուցե սյունիքի անուն տանք սարդարապատը, ինչու ոչ, այսինքն ըստ էության ունենք այս խնդրեմ։ Արդիական ինչի, որովհետև դարձել հայրենաճանաչության խնդիր ունենք այսօր։ Այդպես միայն ՆԺԴ-ը չի հայրենաճանաչության խնդիր դնում, ըստ որում հոգևոր հայրենաճանաչության, ոչ թե հայրենիքի նյութական մարմնի ճանաչողության, այլ հայրենիքի հոգևոր մարմնի ճանաչողության, դա գալիս է դեռ Թումանյան-Տերյանի ժամանակներից, երբ որ մշակում էր այսպես հոգևոր Հայաստանի գաղափարախոսությունը։ Այսինքն, եթե մենք ունենք պետություն, բայց ոչ ամբողջ հայրենիքի տարածքում, դա չի նշանակում, որ մենք պետք է կենտրոնանանք բացառապես այս տարածքի վրա եւ պետություն ունենալու պայմաններում հրաժարվենք տարոնականությունից, որը ծնվել է Սփյուռքում։ Գաղափարախոսությունը գուցե այլ անունով մեզ խիստ անհրաժեշտ է, հայրենաճանաչությունը ամբողջական հայրենիքի կտրվածքով մեծ ու փոքր Այկեր եւ Կիլիկիա խիստ անհրաժեշտ է, եւ դա կարծում եմ օրվա անհրաժեշտություն է եւ ոչ թե ասենք ապագայի կամ անցյալի, դա օրվա այժմիական անհրաժեշտություն է։ Մշակութաբանության մեջ մի 20-րդ դարի, 21-րդ դարի մարդու առնչությամբ մի հիվանդություն է առանձնացվում, կոչվում է վերբալ պատրանքապաշտություն, վերբալ իլյուզիոնիզմ, այսինքն 20-րդ դարի, 21-րդ դարի մարդը փայլուն տիրապետում է բարերին, շատ հեշտությամբ օգտագործում է, գործածում է բարեր, բայց ցանո չէ այդ բարերի բովանդակության կամ չի իմանում հասկացությունները, որոնք դրված են, որոնք արտահայտվում են բարերի միջոցով։ Մենք այսօր հիասմունքով խոսում ենք նարեկացու մասին, հպարտանում ենք, որ օրինակի համար տիեզերական 36 վարդապետների շարքում դասվեց, չէ՞, կաթոլիկ եկեղեցու կողմից, եւ այլն եւ այլն, բայց հարց կիսահռետորական կամ չգիտեմ ինչպես ունենք, մենք ծանոթ ենք նարեկացուն, որքան ենք մենք հաղորդ նարեկացում, որքանով է մեր կյանքը նարեկացիա դրոշ կյանք, որքանով ենք մենք ծանոթ մեր պատմության մյուս երևելիներին, մեր մշակույթի մյուս երևելիներին։ Մենք այսօր խոսում ենք Թումանյանից եւ մյուս մեծերից, բայց ի վերջո մենք ծանոթ ենք խորապես, մեր կյանքը չի ներկայանում որպես հայկական մշակույթի ներկայացուցիչների կերտված ոգեղեն իրականության մասնավոր դրսևորում։ Այս առումով դահունականությունը միանշանակ, ինչպես նաև ցեղակրությունը, այդ հայրենաճանաչության կոնչի տեսանկյունից արդարացված են։ Իդեպ, հայրենա սփյուռքի ու մերօրյա իրականության այդ համատական, երբ որ դուք համատական հետ կապված հարց տվեցիք,
Սփյուռքը ուներ իրեն սպեցիֆիկ, իրեն բնորոշ առանձնահատուկ խնդիրները, բայց այդ խնդիրների առանձնահատկության գործոնը բնավ չի անտեսում կամ չի բացառում, ինչպես մեր իրականության, այնպես էլ սփյուռքյան իրականության միջև խնդիրների ընդհանրությունը։ Այնտեղ է կար սուբյեկտ կայանալու, որպես սուբյեկտ ներկայանալու խնդիր, մենք այսօր էլ ունենք այդ խնդիրը։ Մենք պետք է ոչ թե կողմնորոշումների դաշտում փնտրենք մեր ինքնորոշման իրավունքը, այլ հստակ ինքնորոշվածության դիրքերից սահմանենք մեր համար ցանկալի կողմնորոշումների շրջանակը։ Մենք այսօր ինչ որտեղ կենսական ապակողմնորոշումների դաշտում ենք գտնվում, մենք չգիտենք ուր ենք ուզում գնալ, կամ ընդհանրապես գիտակցում ենք, որ պետք է ինչ-որ մի տեղ գնալ։ Շնորհակալություն, ես նորից հարց եմ ուզում ձեզ տալ, եւ դուք այդ հիվանդության մասին հա շատ դիպուկ ասացիք, բայց այնուամենայնիվ ես ուզում եմ հասկանալ այսօրվա մեր գիտական դիսկուրսում կան այս ուսմունքները եւ ոչ միայն այս տեսական, գաղափարախոսական խնդիրները մենք այսօր բերում ենք գիտական դիսկուրս։ Թողենք հա մի պահ հասարակությունը, լայն շրջանակները, եթերը եւ այլը։ Կարծես թե գիտական դաշտում էլ չկա բանավեճ, ընդունել, չընդունել, քննարկել, փորձել խորամուխ լինել, փորձել վերհանել, բացահայտել, հաղորդ լինել, գալով անգամ մեր դասագրքերի մեջ չկա, ասենք կան մեր դպրոցական, բուհական դասագրքերում թեկուզ համառոտ, կարճ, գոնե այն մասով, որ հետաքրություն առաջացնի, տանի դեպի արդեն գիրքը, ուսմունքը կոնկրետ բացել, կարդալ, հետազոտել, դա էլ չկա, կարծես թե շատ թույլ մակարդակի վրա է իրականում։ Իհարկե կան գիտական, այսպես ասենք, մինի բանավեճեր, կարելի ասել, կան հոդվածների մակարդակում դրսևորվող, բայց սա այն դիսկուրսը չէ, որը պետք է լիներ։ Հատկապես սրանք բարդ հարցեր են եւ այստեղ անընդհատ բացահայտելու այսինքն այնպիսի ուսմունքներ չէ, որ մեկ անգամ կարդալով այն դառնում է քոնը։ Բայց փոխարենը բավականին ակտիվ է այսպես կոչված շակերտավոր քաղաքական դիսկուրսը, այս քաղաքական կոնտեքստում այդ նժդեհին դարձրել են փոխհրաձգության շատ հարմար թիրախ։ Քաղաքական եւ երբեմն զրույցներ դիսկուրս, այսպես ասած, արժեքների, շակերտավոր արժեքների մասին, որոնք իրականում իրենցից չարժեքներ են եւ անգամ արհեստականորեն ներմուծված մեր հասարակություն, այս իմաստով պարոն Եղազարյան, այս գաղափարախոսությունները, ուսմունքները, որոնք իրական արժեքներ են եւ ներծծված մեր արժեքային համակարգով, ինչպիսի դեր պետք է ունենան պահպանողականության տեսակունից, ես նկատի ունեմ արժեքային համակարգերը եւ ազգային ինքնությունը իր բոլոր բաղադրիչներով պահպանելու տեսակետից, այսինքն իրենք այդ պահպանիչ դերը կատարում են հասարակության համար, թե սրանք ուղղակի ուսմունքներ են կարդալու, հետազոտելու, բայց ոչ երբեք կիրառական առօրյա կյանքով դրանցով ապրելու եւ առաջնորդվելու համար։ Ես կարծում եմ, որ թեև տարօրինականության ուսմունքը գրվել է նժդեհի գրչով, բայց բուն գաղափարախոսությունը մեր ժողովրդի մեջ առկա եղել միշտ։ Նժդեհը ինչպես էր հիմնավորում տարօրինականությունը, նա ասում էր, որ օրինակ ասում էր, երբ որ Ադրիանոպոլիսը վտանգի տակ էր, թուրքերը բոլորը հայտարարեցին, որ մենք ադրիանոպոլսեցի ենք, ամեն թուրք ադրիանոպոլսեցի է։ Երբ որ մեզանում վերջին պատերազմը, նախավերջիններ վերջիններ Արցախյան ճակատում եղավ, մենք չասեցինք, բայց փաստացի ցույց տվեցինք, որ բոլորս արցախցի ենք, գնացինք Արցախը պաշտպանելու, կանորական հազարավոր խմբերը, որ գնում էին այնտեղ, այն ցույց տվեցին, որ այս գաղափարախոսությունը ինքնին կա մեր ժողովրդի մեջ, պարզապես որպես դասագիրք մատուցելու, այսպես անհրաժեշտություն կա։ Մեսաբանված անկալելու։ Այո, ավելի այսպես շարադրված տեքստ, հա, որպես մի կողմից ընկալումը կա, մյուս կողմից պետք է դա շարադրված ներկայացնել։ Կարծում եմ, որ մեզանում գաղափարախոսության կիրառումը, ներդրումը լիովին հնարավոր է, բայց համապատասխան լրջախոհ մոտեցման պայմաններում։ Երբ որ պարոն Սարգսյանը պատասխանում էր հարցին, շատ ճիշտ ասեց, որ մեզանում չկա գիտական կամ բարոյական դիսկուրս, փոխարենը կա քաղաքական դիսկուրս, երբ որ նժդերը դառնում է միջանկյալ մեկը, որի վրա կամ որին կամ այսպես դեմ են տալիս որպես լավ բան ասած մարդ, կամ էլ փորձում են նրան հարվածել, որսի հարվածեն այս մյուս կողմին, հա, այսինքն ըստ էության նժդեր այսօր այդ պատմական մեծ անձը, խոշոր գործիչը հայ ժողովրդի, գտնվում է ոչ այնտեղում, որտեղ պետք է լիներ, այսինքն պատվանդանի վրա չի, թեև գործնականում մի պատվանդանի վրա վերջերս դրեցին, բայց բարոյական ազգային հարթության վրա մենք խնդիր ունենք նժդեհին պատվանդանի դնելու, քանի որ կա նաև համապատասխան գաղափարախոսությունները, որոնք մեր ազգի այսպես խողովակով անցել, հասել են մեր օրերին եւ շարադրվել են որպես տեսություն գաղափարախոսություն նրա գրչով։ Կարծում եմ
vor liovin hnaravor e da anel mer orerum batsarapes nzdehin chist haskanalu tsanaparov chporcelov voreve kerp shegvel espes asem shegel nra khosk shurakalen parsarsian unek avelatsnelu ban yes mi փոքր ավելացում կանեի, մի վերջում կուզենայի խոսքս եզրափակել գերմանացի հայտնի մղտածող Լիխտենբերգի խոսքերով, ասում էր գիրքը նման է հայելու, և եթե նրա մեջ կապիկ է նայում, անհնարին է ընտեղից առաքյալի դեմք երևա։ Ինչի համար եմ այս միտքը վկայակոչում, կցանկանայի, որ Նժդեհի ստեղծագործական ժառանգությանը համարձակություն ունենայինք դիտելու ոչ կապկային տեսողության դիրքերից։ Մոտենայինք ոչ կապկային տեսողության դիրքերից, որովհետև հակառակ պարագայում մենք այնտեղ արժեքավոր ոչինչ չենք տեսնելու և շարունակելու ենք այն քաղաքական խարդավանքների գիծը և ոչ միայն քաղաքական, որոնք ունեցել ենք։ Շնորհակալ եմ անչափ հետաքրքիր զրույցի համար, ձեր վերջին, այսպես ասած, հաղորդագրությամբ, որը կոչ էր մեր հասարակությանը, մեր երիտասարդությանը, որ համարձակվեն ընթերցել, խորամուխ լինել, չհիասթափվել, կրկին կարդալ, որպիսի այդ արժեքները դառնան հաղորդ իրենց, իրենց համար լինեն արժեքահաղորդ և դառնան իրենց էության մի մասը։ Թեման ընդգրկուն է կարելի անընդհատ խորանալ, նոր շերտել, բացահայտել, հուսամ այս հաղորդումը որոշակի հետաքրություն կառաջացնի կրկին խորամուխ լինելու, ուսումնասիրելու թե Նժդեհյան գաղափարախոսությունը և թե տարօրինական ուսմունքը ընդհանրապես։ Կրկին շնորհակալ եմ հյուրընկալելու համար։ Այսպիսով, սիրելի հեռուստադիտողներ, մեր հերթական անդրադարձը նվիրված էր տարօրինականությանը։ Մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։